բայց երբ որ մենք ռաբիս տղում, ասեմ մարդկանց դուր գալիս է, դասում աղբյուր լավն է, բայց հալերին ասում եմ, լսի ասում եմ, հար ասում եմ, հիմար մեկը, ով ես, ինչ ես, կարևորը գործ տիրապետում ես, ու այդ ժամանակ սկսես մեր կռիվը, մեկը նկարը ուղարկել էր կնոջ, ես կնիքս, կյանքում չէ պատկերասին, դու սենց վիճակների մեջ կարաս նկարով ես, ունակ ջեկի շրովը ես, վերջերս, որ ես Հնդկաստանի, հանդիպեց իր հետ, իրաստումն եմ եղել, հնդիկ դերասանները աստված են Հնդկաստանում, գրիազնի միր, Բոլիվուդը, նույնիսկ այդպեսի կինոներ են նկարում, ուծից են տալի, որ սենց բաներ էլ կա։